Genau, hab ich. iPhone kann es sein. Samsung geil. Hey, Joe. Okay.
Mal an sie bitte, Simba. Se chica a ti, Nico. Korak. Se chica a ti, Nico. Kailana, se chica a ti, Nico. Kailana, se chica a Քեմ խոսանք։ Պաստիկաներս դե ապելն էին, սողին կդատին կտանին։ Հաշը։ Դագից եմ եք հատ նկարը միդյոյին պոսքին։ Որոն, որոն որ հոսան, մամա ջան։ Բայց մեկ ուրմեկը գնան թուղթեք կտապեն։ Լավ։